25 տարի առաջ Հայաստանը էներգիայի խնդիր ուներ, այսինքն լույս չկար, խնդիրներ, հիմա մենք էներգիա ենք արտադրում, ու փորձում ենք ոլորտը զարգացնել, ինչ կասեք սրա մասին։ 25 years ago, Armenia had issues with electricity. There was no electricity. The country was facing serious challenges, but now Armenia is a producer of electricity. So what can you say about this? Well, I think it's something, first of all, that all Armenians are very proud of, how far Armenia has come in the energy sector over the last 25 years. Կարծում եմ այս ոլորտի հետ կապված Հայաստանը հպարտությամբ կարող է նշել այն ճանապարհը, որ անցել է այս 25 տարիների ընթացքում, ինչքան հեռուն է գնացել։ And you're absolutely right. Armenian electric production has grown 20% in the last 5 years. Եվ իրավացի եք, վերջին 5 տարիների ընթացքում էներգիայի արտադրությունը Հայաստանում 20% աճ է արձանագրել։ There is now generation and production capacity for electricity and other sources of energy in Armenia. That means now Armenia is a growing market and there are opportunities for regional integration between Armenia and its neighbors. Այսօր Հայաստանում կան էներգաարտադրման կարողություններ եւ սա նշանակում է, որ հայաստանյան շուկան ընդլայնվում է եւ արդեն տարածաշրջանային նկատառումներ այստեղ կարելի է քննության առնել։ And those opportunities are across the board in energy, both traditional energy sources and new renewable green energy sources in particular. Եվ այս հնարավորությունները ներառում են թե ավանդական էներգաարտադրությունը, թե նաև նոր վերականգնվող կանաչ էներգիայի աղբյուրների կիրառումը։ And that's why the US Embassy is very pleased to be sponsoring, along with our partners, this conference today to highlight the opportunities in renewable energy, in particular here in Armenia and in the broader region. Եվ սա է պատճառը, որ Միացյալ Նահանգների դեսպանությունը աշխատելով մեր գործընկերների հետ միասին այսօր կազմակերպել ենք այս համաժողովը, որպեսզի ներկայացնենք վերականգնող էներգետիկայի ոլորտում առկա հնարավորությունները։ This is part of the US Embassy's commitment and priority to building trade between our two countries, investment, commercial development, and we think the energy sector is one that has particular opportunities for US business that'll be beneficial to both US business and Armenian business. Միացյալ Նահանգների դեսպանության առաջնահերթ ուղղություններից մեկը գործունեության առևտրի, ներդրումների, կոմերցիոն կապերի ամրապնդումն է մեր երկու երկրների միջև եւ էներգետիկ ոլորտը կարծում եմ այն ոլորտն է, որի նկատմամբ կարող է հետաքրքրություն լինել ամերիկյան գործարարների կողմից եւ դա բնականաբար երկուստեք շահավետ կլինի թե տեղի գործարարների եւ թե ամերիկյան գործարարների համար։ Իսկ ո՞րն է լինելու ամերիկյան կողմի աջակցությունը, որպեսզի այս վերականգնող էներգիայի ոլորտում ցույց դրական դինամիկա լինի աճի։ What will be the support of the American side to ensure positive growth and dynamics in the renewable energy sector in Armenia? Well, first of all, I have to be clear, the US Embassy, the US government, we can't assure any positive outcome. Նախ ուզում եմ հստակ լինել, որ դեսպանությունը Միացյալ Նահանգների չի կարող արդյունքների մասին որևէ երաշխիք տալ։ It's our job, our work to bring together US business and possible Armenian partners and to help facilitate those meetings and to share information and our assessment about the opportunities here. Մեր աշխատանքը նրանում է, որ մենք մեկ հատ գիտակ ենք հավաքում ամերիկյան գործարարներին, ոլորտի հնարավոր պոտենցիալ հայ գործարարներին, ներկայացնում ենք հնարավորությունները, օգնում, նպաստում, որպեսզի նրանց միջև այս հանդիպումները, երկխոսությունը ձևավորվի ու ընթանա։ And that's what we're doing today at this conference. Եվ այսօրվա համաժողովն էլ հենց նման մի քայլ է։ But it's up to Armenian businesses, the Armenian government, to make the case for why US businesses should invest here, why there are opportunities here. And most importantly, the Armenian government's job is to ensure that there's a level playing field for all business investment here in Armenia. Եվ դա հայաստանյան գործարարների, Հայաստանի կառավարության խնդիրն է, որպեսզի ձևավորեն, ներկայացնեն, թե ինչով է հրապուրիչ Հայաստանը ամերիկյան ներդրողների համար եւ առավելապես կարեւոր է, որպեսզի կառավարության կողմից ապահովվեն երաշխիքներ լինեն, որ հավասար խաղի պայմաններ կլինեն բոլորի համար։ Որքանով են հետաքրքրված ամերիկյան ներդրողները վերականգնող էներգետիկայի բնագավառով եւ պարոն դեսպանի չեղանկարները տեսնում։ How interested are the American investors in Armenia's renewable energy sector and what's the potential that you can see, Mr. Ambassador? Well, you will have a chance to ask one of the participants in just a minute about the level of interest
Հետաքրքրվածության մասին դուք շատ շուտով առիթ կունենաք նաև զրուցել ամերիկյան ընկերություններից մեկի ներկայացուցիչի հետ։ But I'll just say, we've had enormous interest, more than we had expected when we planned this a few months ago. Բայց պետք է նշեմ, որ շատ մեծ հետաքրքրություն է ցուցաբերվել, ավելին քան մենք ակնկալում էինք, երբ մի երկու ամիս առաջ մտածում պլանավորում էինք այս համաժողովի անցկացումը։ We actually had more US companies who wished to participate than we had room for. Մենք ավելի շատ ամերիկյան ընկերությունների կողմից ենք հետաքրքրություն եղել, որ մասնակցեն, քան կարող էինք ապահովել այսօր։ And I would just say, I think part of this is the track record that has now been established in Armenia in the energy sector. Եվ կարծում եմ սա նաև պայմանավորված է նրանով, որ էներգետիկ ոլորտում արդեն նման գործունեության նախնական քայլեր եղել են։ One of the largest US investments here, as you all know, is Contour Global, which bought the Voratan hydro power plant. That investment has gone very well. The government has been very supportive, and I think the success of Contour Global has interested others in the market. Այս ոլորտում, ինչպես գիտեք, մեր խոշորագույն ներդրումը Կոնտոր գլոբալի կողմից Որոտանի հիդրոկասկադի ձեռքբերումն էր եւ այդ ներդրումը շատ հաջող ընթացել է, կառավարությունը աջակցել է այդ գործընթացում եւ Կոնտոր գլոբալի հաջողությունը կարծում եմ նաեւ խթան եւ ողջևորող գործոն է հանդիսացել մյուս ընկերությունների համար։ Thank you. Snorkelson. Ինչով է գրավիչ Հայաստանը ձեր ընկերության համար։ What is it that attracts in Armenia for your company? Armenia has a great deal of potential in terms of being a market that can truly benefit from having the impact of power. Power is one of the main drivers for economic growth and prosperity for a nation's citizens. Հայաստանում ես մեծ ներուժ եմ տեսնում էներգետիկ ոլորտում եւ սա Հայաստանը կարող է լավ շուկա դառնալ եւ կարող է այդ առումով զարգացման մեծ հեռանկարներ կան։ Մի փոքր իրենց ընկերության մասին խոսի, որ պատկերացում կազմում, թե ինչ մասշտաբ է կազմում իրանց ընկերությունը։ Tell us briefly about your company, what's the scope of your activities? Okay. We are manufacturers of transmission and distribution products for building and maintaining power infrastructure. So we are essentially manufacturers of the products that carry power from one location to another, from the power source, the generation source, to the factory or the end user or the resident in their home. So we make 20,000 different products for power lines, for transportation systems, for distribution and transmission. Մեր ընկերությունը մասնագիտանում է հոսանքի փոխանցման եւ բաշխման սարքավորումների արտադրության ոլորտում։ Մեր գործունեությունը նրանում է, որ մենք օգնում ենք հոսանքը արտադրման վայրից փոխանցել մինչեւ կայան, փոխանցել մինչեւ վերջնական սպառողին, բնակիչներին եւ մենք շուրջ 20,000 անուն արտադրանք ունենք, որոնք հենց այս ցիկլի, այս շղթայի աշխատանքների կազմակերպման համար են հոսանքի փոխադրման։ Ներդրումներ պատկերացնում են, ինչ ներդրումներ այստեղ կուզենան անեն, ինչ համագործակցություն կլինի այստեղ։ So do you have already some idea what will be the investments that you would like to make here in Armenia? Well, one of the reasons we're here today is to learn more about the plans that Armenia has, the basic framework for their power strategy and what kind of mechanisms that Armenia and its utility is putting in place to grow their market based on its backbone for power. So we're here to learn about that today. Այսօր մենք այստեղ ենք, որպեսզի նաև հասկանանք, սովորենք, թե ինչ մեխանիզմներ, ինչ զարգացման տարբերակ է ընտրում հայաստանյան շուկան եւ ինչպես են մտադիր այս ոլորտում իրենց աշխատանքները ծավալել։ Իսկ տարածքը արդեն տեղյակ են, որտեղից են սկսել այդ առաջին գործնական իրենց գործողությունները։ So do you have identified some places in Armenia where you would start your activities from? Yes, we would look at the growth of the industrial markets. That is a key indicator for where power needs to be located and distributed. We would also look at rural electrification, because in rural areas, usually you find those most needy of power and those who will benefit, people who will benefit most quickly from having access to electrification.
Մեր ուշադրության կենտրոնում նախ եւ առաջ մենք ուսումնասիրենք արդյունաբերական ճյուղը եւ նաեւ գյուղական հոսանքամատակարարման ուղղությունը, այն ոլորտները, որոնք դերևս ամենաշատ օգուտը կարող են ստանալ այս ոլորտի դրական տեղաշարժերից։ Իսկ Հայաստանում իրականացում են ծրագրեր համաշխարհային բանկի գծերի կառուցմանը եւ այլն, ընկերությունը մտադրություն ունի մասնակցելու այդ տենդերներին, որպեսզի սարքավորումների մատակարարման։ The World Bank is funding some projects with the energy sector of Armenia, such as renewal of the transmission, distribution systems. Is your company planning to participate in that process, in the bidding for those World Bank projects? If those projects from the World Bank involve transmission or distribution in terms of bringing electricity to people, we will most definitely be involved as one of the bidders in tendering for those World Bank projects. And it's very exciting that World Bank money is coming here to Armenia. That's a very good sign. Եթե համաշխարհային բանկի կողմից իրականացվող ծրագրերում մրցույթ հայտարարվի հոսանքի փոխանցման, բաշխիչ համակարգերի սարքավորումների համար, բնականաբար մենք կմասնակցենք այդ մրցույթին, մեր հայտով կներկայանանք եւ շատ ուրախալի է լսել, որ էներգետիկ ոլորտում իր գործունեությունը նաեւ իրականացնում է համաշխարհային բանկը այստեղ։